նկատելի առաջընթաց կարծես թե չկա, դուք էլ չեք որոշել մասնակցելու եք ընտրություններին, թե ոչ, դա էլ է ինչ որ գործոններից կախված։ Հիմա որ երկուսն էլ չլինի, օրինակ, տեսականորեն չգիտեք ինչ կլինի, ձեր քաղաքական ուժը ինչով է զբաղվելու այդ դեպքում, ինչ եք պատրաստվում անել։ Այսինքն, եթե ընտրություններ չկան, քաղաքական ուժը անելիք չունի։ Ես չասացի անելիք չունեք, ես ասում եմ ինչ եք պատրաստվում անել, ինչով եք զբաղվելու։ Մենք պատրաստվում ենք շարունակել մեր պայքարը շատ մեծ ինտենսիվությամբ եւ կարծում եմ մեր միջև մեր հաջորդ հանդիպումը այստեղ իմպիչմենտի մասին նոր բան կլսեք։ Այսինքն, եթե անգամ օրինակ Այսինքն չեմ ասելու ինչ, բայց սպասեք կլսեք։ Մի ճիշտ ուղարկել, ես ճիշտ հասկացա, որ դուք այս բանին չեք կարող կանխատեսել, ընդդիմությանը միավորվելով կհաջողվի իշխանություն վերցնել խորհրդարանում, ինչպես որ տեղի ունեցավ Գյումրիում։ Ոչ, միավորվելու մասին չի խոսքը, ես նորից պետք է կրկնեմ։ Խոսքը ներընդդիմադիր պայքարը, ուրիշները ուրիշ բառով են ասում, մեղմելու մասին է գնում։ Դրանք տարբեր բաներ են։ Պարոն նախագահ, իսկ ընդհանուր առմամբ